Տավուշի մարզի սահման ասելով մենք դիտարկում ենք դե ֆակտո, ես ինքս անձամբ դիտարկում եմ դե ֆակտո այն սահմանը, այն գիծը, որտեղ կանգնած են մեր զինվորները։ Եվ ին որպես քաղաքացու եւ տվյալ դեպքում նաեւ բարձր տեխնոլոգիական արտադրության նախարարի պարտականությունն այն է, որ ջանք չխնայի, որպեսզի այդ դե ֆակտո ստատուս քվոն որևէ ձևով չխախտվի ի վնաս Հայաստանի։ Դեմարկացիա եւ դելիմիտացիայի հետ կապված հանձնաժողովը, որը Փաշինյանն ասել է, որ պատրաստ է ստորագրել, քննարկման առարկա է դարձնելու նաեւ այն հարցը, որ Տավուշի մարզի ինչ որ գյուղեր, որոնք խորթային տարնային անկլավներ են համարվել, պետք է վերադարձվեն կամ փոխանակվեն։ Այս հարցը, որ դառնում է քննարկման առարկա, դա իր մեջ ինչ ռիսկեր է պարունակում, եւ եթե տեսականորեն նման սցենարն իրագործվի, դուք որպես Տավուշի նախկին մարզպետ տարած կլավի մացող, այստեղ ինչ ռիսկեր եք տեսնում, ինչքանով է դա վտանգավոր Տավուշի համար, ինչ խնդիրներ է դա առաջացնում Հայաստանի համար։ Շնորհակալություն, ես քիչ առաջ իհարկե իմ կարծիքը ասացի այս հարցի վերաբերյալ, եւ ես կարծում եմ, որ որևէ ռիսկ դիմագրավելու հնարավորությունը եւ ճանապարհը երկիրը զարգացնելն է, զինված ուժերը, հենց ավտանգության առումով եմ ասում, երկիրը զարգացնել, որտեղ մեկը մյուսին փոխ կապակցված են։ Առանց ուժեղ տնտեսության մենք չենք կարող ունենալ ուժեղ զինված ուժեր, ուժեղ անվտանգային համակարգ։ Մենք մեր զինված ուժերի հնարավորությունների եւ կարողությունների զարգացման, շտապ վերականգնման եւ զարգացման խնդիր ունենք, մենք մեր տեղեկատվական անվտանգության ապահովման շտապ իրականացման խնդիր ունենք, մենք մեր ժողովրդի բարոյահոգեբանական վիճակի կարգավորման խնդիր ունենք։ Ձեր ասած ռիսկերը, դրանք առանձին, ուրեմն առանձին հաղթահարման, հիմա ասեմ ձեզ, ձեր ասած ռիսկերը առանձին հաղթահարման ճանապարհներ չունեն, ճանապարհները սրանք են, այն պահին, երբ որ մենք այնքան ուժեղ լինենք եւ սահմանի վրա կանգնած, զինված եւ մեր անվտանգային բոլոր մեխանիզմներ եւ տեխնոլոգիաներով, որ թշնամին իրավունք չունենա, այսինքն չկարողանա մուտք գործել մեր սահման, դա մեր ռիսկի ապահովումն է։ Անկախ նրանից դա վերաբերում է կոնկրետ որ դեպքին։ Տվյալ դեպքը ցույց է տալիս, որ մենք մեծ ծավալի աշխատանք ունենք ու շտապ աշխատանք ունենք անելու մեր սահմանների անվտանգությունը եւ մեր երկրի սուվերենությունը ապահովելու համար։ Հայտնվել ենք մի իրավիճակում, որը պարզ է կառավարությունն անում ամեն ինչ, որ դա պատերազմի չվերածվի։ Հույս ունենք, որ առաջիկայում այս խնդիրը լիարժեք կլուծվի, բայց ես որպես բարձր տեխնոլոգիական արտադրության նախարար, իմ ջանքերը ուղղված են նրան, որ մենք հարատև ընդհանրապես լուծենք մեր սահմանների անվտանգության խնդիրը եւ այդտեղ մեր մասնակցությունը, մեր ներքին մասնակցությունը այդ խնդրի լուծմանը շատ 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 մեծ, ասում են անկլավը գալիս այդ ադրբեջանցին իր զինված ուժերով իր բնակիչները, ոչ չեմ պատկերացնում,